Գաղտնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Հայլի Ակուբի YouTube-յան էջում ենք նորից ուղիղ եթերում ենք, իմ հյուրն է Արագածոտնի մարզի երիտասարդական Նախկին, երիթևի երկրապահ երիթևի նախագահն եմ եղել նախկին, 16-ից 15 թվականներին գեներալ Մանվելի Դավիթ Մկրտչյանը, շնորհակալություն պարոն Մկրտչյան, որ Ձեզնից եմ շնորհակալ այս հանդիպմանը, ինչ վիճակում ենք մենք հիմա ձեզ հայտնվել, ինչ տեղի ունեցավ։ Տիկին Թովմասյան ջան, Անժելա ջան, ցավը տանեմ, sense կարող խոսքի մեջ Անժելա ասեն, ոչինչ, ցավը տանեմ։ Այս մենք մի հատ նենց իրավիճակում ենք հայտնվել, որ ցանկացած աշխարհում նորմալ երկիր, նույնիսկ աննորմալ երկիր, եթե այս իրավիճակում հայտնված լիներ, ինձ առաջի քայլը այդ երկրի ղեկավարը մինիմումը գոնե հրաժարական տված կլիներ, մինիմումը։ Էլ չեմ ասում, որ ինքնասպան կլիներ, որ կգժվեր։ Նույնիսկ Անժելա ջան, թշնամուտ ազգից այսքան երեխա որ կոտորես, թշնամուտ ազգից պատերազմի ժամանակ, խիղճդ քեզ կարող է մինչև կյանքի վերջը տանջի։ Ուր մնաս դու քո ազգի, քո երեխեքին, քո համար ճամփար փագած երեխեքին տանես կոտորես, ու հետո այդքանից հետո դու կարնաս ապրես։ Ապրում ես հերիք չի, մի հատ էլ մնում ես վարչապետ, որ այն մնացած ազգին էլ տանես կոտորես։ Եթե այն ժամանակ ես ասում եմ, որ միգուցե ինքը սխալվել է, դավաճանչի, գործակալ չի սխալվել է, ուզել է լավ անի, լավը անի, չի ստացվել։ Մտածել է կարա այդ շտանգան բարձրացնի, մնացել է այդ շտանգայի տակը։ Բայց հիմա արդեն ինքը այդքան ուղեղ ունի, էլի, ի տարբերություն իր այդ զոմբիների, այդքան ուղեղ ունի, որ արդեն հասկանա, որ այդ շտանգան իմ ուժից բանը չի։ Պետք է հիմա ինքը հեռանա։ Այս պահին ով որ Նիկոլին կհեռացնի, նա դառնալու է մեր ազգի հերոսը։ Անհատ կլինի, թե քաղաքական ուժ կլինի։ Բայց այս պահին հենց Նիկոլ Փաշինյանն էլ հələ շանս ունի այդ հերոսը դառնալ, որ ինքը հեռացնի հենց Նիկոլ Փաշինյանին։ Ինչ պետք անի հիմա ինքը։ Այս պահին պետք է մի հատ մեղքերի թողություն անի, մի քանի տարբերակ եմ հիմա ասելու իմ կարծիքով։ Առաջի ամենալավ տարբերակը իհարկե կլինի, որ Նիկոլ Փաշինյանը հենց մեզ ազատի Նիկոլ Փաշինյանից։ Կանգնի ժողովրդի հետ իր զոմբիների հետ որ գիպնոզացրել է, որ ասել է մածունը սևա հավատացել են, ասել է մածունը կարմիրա հավատացել են, ինչ գույն ասել է հավատացել են, հիմա ընդամենը պետք է կանգնի ասի ժողովուրդ ջան, մածունը սպիտակ է։ Ինքը որ այս ժողովրդին որ ասեցել, Ալիևը մեր բարեկամնակիրթը էտել ընդունեցին, չէ՞։ Այսինքն ինքը ինչ էլ ասել է ընդունել են։ Հիմա ընդամենը պետք է կանգնի ասի, որ ես սխալվել եմ, ժողովուրդ ջան, մենք սխալվել ենք։ Պետք է ներողություն խնդրի մեր հերոս նախագաներից, հերոս հրամանատարներից, զորավարներից, ասի մենք սխալվեցինք, այս շտանգի տակից մենք չենք կարող դուրս գանք, այս պահից սկսած հələ շանս կա այդ ամեն ինչը հետ բերելու, այն տղեկը, այն ուժեղ մարդիկ, ովքեր որ այս շտանգան բարձրացած պահել են 30 տարի, թող գան նորից այս շտանգան բարձրացնեն։ Ես հրաժարական եմ տալի, միասնական գնում ենք իրանց հետևից։ Չի անելու դա, պարոն։ Դա չի անելու, հիմա մյուս տարբերակը։ 3 ամիս Հիմա մյուս տարբերակը։ Անհայտ կորածները մնում են, գերիները մնում են։ Եթե չան։ Սոցիալ տխմար նախարարը հայտարարում, ասում մենք ոչ մի սոցիալական խնդիր չունենք։ Դուք հասկանում եք, ասեք Արցախում։ Ինչ են հասկանում, որ խնդիրներից էլ հասկանան։ Հիմա Անժելա ջան, լավ, այս տարբերակը ինքը չի անում, ենթադրենք չարեց։ Մի լավագույն տարբերակը էսա, որ անցնցում միասնական մենք գնանք, ասենք դեպի հաղթանակներ, դա ինքը իր հրաժարականով կարա այդ ուղին բացի։ Հիմա մյուս տարբերակը, ասենք թե չէ, այս ժողովրդի վրա հույս դնելու չի, որովհետև էլի նորմալ երկիր որներ, այս ժողովուրդը կհելներ, նույնիսկ էլի եմ ասում, աննորմալ երկրում էր այս իրավիճակը, ժողովուրդը կելներ քարերով կլարեր, բայց ժողովուրդը չի ելնում ոտի։ Այս ժողովրդին ինքը նենց է, այսինքն մի հատ շատ դուրս զանգված հələ կա, որ այդ դուրս զանգված իրան հավատում է, անենց որ ասեն գնա այդ մարդկանց կանանց կները կարտացած համար կանանց ծուցնել մտնի, կան գլխին կանգնեն ասի ես չեմ կասի հա դու չէի։ Այս կարգինքը զոմբիացել է, գիպնոզացել է այս ժողովրդին։ Այս ժողովրդի վրա հույս դնելու չի, մինչև այս ժողովրդին մենք ոտի հանենք, մեր պետությունը լրիվ կորցած կլինենք։ Ինչա պետք անել։ Մեր հաղթանակները ոնց որ միշտ կերտել են անհատները, հիմա էլ պետք է կերտեն էլի անհատները։ Պետք է կազմակերպենք։ Ինքը կենտրոնացավ անհատների վրա, մոռացեք։ Հիմա պետք է կազմակերպենք, Անժելա ջան, կազմակերպի, դա ես չէ, դա աշխարհում ինչքան էլիտար հայ կա, այդ էլիտան, ուժեղ տղեկը, թե սպորտսմենները, թե գիտնականները, թե մտավորականները, թե հարուստները, բիզնեսմենները սաղ միանան, որտեղ այդ մասը արդեն սաղ էլ հասկացել են, որից հետո է։ Իրանք սաղ էլ դեմ են Նիկոլին։ Նիկոլին այսօր կողմը են անմակարդակ, անգրագետ հատվածը, որ զոմբիացած գնում է իր հետևից, դրանք էլ թվականակով եկային։ Այս մասան, իմ ասած, այս էլիտա մասան պետք է հավաքվի, բոլոր իրանց կարողությունները դնեն ու ոչ թե աշխատեն ժողովրդին ոտի հանելու վրա, դա շատ երկար կտևի, այլ մտնեն այս իշխանության մեջ ու պայթացնեն ներսից։ Հիմա ավելի լավ է, քանի պատգամավոր կա, այդ 80 քանի պատգամավորի, չէ, ավելի հեշտ է մի 20 հատ պատգամավորի մեջ հայրենասիրություն արտնացնես,
Թե ասենք մի քանի 100,000 ժողովրդի։ Ներսից, ես ասում եմ ներսից պետք է մտնել իշխանության մեջ, մեջից պայթացնեն գցենենք ում։ Այս այդ մարդկանց մեջ չկա, պարոն Մկրտչյան, այսինքն զորով գնալ ասել, չէ, զորով գնալ ասել չի, ես սենց եմ նայում, կլնեն հայտարարեն, հիմա այդ ցեղասպանությունից հետո, այսքան մարդ կոտորելուց հետո, ինչու անհատներ առաջ չեկան։ Դե անհատները հելեր են պայքարի, եկել են, հələ պայքարի, իսկ ով ասում, որ մենք սենց պարտված մնալու, ես վստահ եմ, որ մեր հաղթանակները հետ ենք բերելու, ժամանակ ողակի։ Շատ լավ, շարունակեք, բան էիք ասում։ Հիմա ասենք 80 քանի падգամավոր են իրանց մեջ, կարող է իրանց մեջ լինեն հայրենասեր մարդիկ, որ իրանց ուղակի սխալ ուղով վրա են, իրանց պետքա հասկացվի, որ հայրենասիրությունը Նիկոլի մեջ չի, Նիկոլի մեջ պարտությունն է, Նիկոլի մեջ դավաճանությունն է, հայրենասիրությունը եկեք Նիկոլի դեմ, այս պահին իրանք պետքա իմանան, այդ падգամավորներն էլ պետքա իմանան, այդ այսօրվա իշխանության մեջի մարդիկ էլ պետքա իմանան, որ ով այս պահին հելավ Նիկոլի դեմ, ինքը դառնում է հերոս, ոչ թե դավաճան։ Իրանք կարող են մտածում են, մեզ կասեն դավաճան, ամաչում են, մնում են Նիկոլի կողքը։ Չէ, պետք է իմանան, որ երբ որ Նիկոլին գահակեց անեն այդ ժամանակ իր կողքից թռնողները հա կասենք դավաճան, բայց այս պայնով հելի Նիկոլի դեմ, նա հելնում է հայրենիքի փրկության մարտիկ է դառնում։ Դրա համար այ պետք է աշխատվի իրանց վրա։ Իրանց մեջ կլինեն հայրենասեր մարդիկ, իսկ եթե նույնիսկ չլինեն, ասենք սա դավաճան է, այդ դավաճաններն էլ այդ ոնց է Նիկոլին կարացել Ադրբեջանը, Թուրքիան վերբով կան իր կողմը քաշի, չէ։ Մերոնք էլ թող աշխատեն այդ 80 քանի падգամավորին քաշեն մեր կողմը։ Այսինքն դավաճաններն էլ իրանց մեթոդները կունենան, տեխնոլոգիաները կունենան։ Թուրքերը մեծ փողեր են ծախսել, 10 տարի Թող մերոնք էլ ծախսեն, աշխարհում ինչքան հարուստ հայ ունեն, թող դնեն, հանուն հայրենիքի զենքեր չեն արել, չեն ուղարկել, հեչ պատերազմ։ Բայց էս էլ կարևոր է, թող փողապետ դնեն, ինչապետ դնեն, տեխնոլոգիաներ, մեթոդներ կլինեն թեկուզ դավաճաններին փոխելու համար։ Այդ մեթոդները թող օգտագործեն, կամ նորից եմ ասում, շատ հնարավոր անդեղ լինեն հայրենասեր մարդիկ, որոնց ընդհանրապես պետք է բացատրվի, որ գիտես ինչ կա։ Նիկոլի կողքը կանգնելով է դու հայրենասիրությունը այդ չի։ Հայրենասիրությունը այս է։ Այ իրանց ուղեղի մեջ պետք է մտնեն, փոխեն։ Այսինքն ես գտնում եմ, որ մենք կարանք հաղթանակի հասնենք մեջից։ Մտնենք իշխանության մեջ ու պայթացնենք մեջից, որտեղ այս ժողովրդով չի լինի։ Չի լինի։ Ժողովուրդը մինչև ոտի հելնի, պարզա հելնելու է ոտի, բայց պետությունը կկորցնենք նոր կարող է հելնեն ոտի։ Լրիվ պետությունը կորցրել ենք արդեն Արցախը կորցրել։ Կարողանանք, բայց երբ որ տեսնում ենք թե ինչ ջանադրաբար, օրինակ դատավարությունը ինչ ջանադրաբար են վարում, հա, քննիչները, դատախազները, տեսնում ենք թե ինչ ջանադրաբար կարմեր բերետավորները ոնց են հարձակվում։ Հիմա նայեք տեսեք, Անժելա ջան, այս պահին ավելի մոլերանտ բան ձևով չէ, խիա, օրինակ այս պահին իրանք ոնց են պաշտպանում Փաշինյանը։ Այս պահին թութու աշկով չտան, թութու աշկով չտան։ Այս պահին տեսեք դատավորները իրանց արդեն ճիշտ են պահում։ Այսինքն ազդում է ժամանակի ընթացքում փոխում է։ Վաղը չեմ ասել իմ ասածս էսա պետք է բոլոր ջանքերը ներդնեն, մեր աշխարհի սաղերի տան, ամեն մեկ իր ջանքը ներդնի, մի հատ կոորդինացված ձևի պայքար մղվի ու մտնեն մեջից պայթացնեն։ Այս իշխանության մեջից պայթացնեն, այդ է լուծումը։ Պետք է Նիկոլ Փաշինյանը այդ падգամավորները մեկ էլ հելնեն, կանգնեն, քվեարկեն իրան դեմ։ Այդ տենց պետք է լինի։ Ու պատասխանը դրա կա, այդ падգամավորները ինչու եթե դուք ասում եք որ 10 թուրքերը ոնց կարողացան վերբով կանեն։ Եթե դավաճանին էլ վերբով կանելու ձև կա, չէ, բայց կարող է հայրենասեր մարդիկ էլ կան։ Ասենք Մինասյանն ասեց այդ Արարատ Միրզոյանին, հա, աստորեն դավաճանել մարդը թուրքերի գործականները։ Դե ոնց է, վերբով կանարը փոխել, դու այդ ճանապարհը կա։ Բայց ինչ է կարծում, ինչու հիմա հատկապես այդպես սկսել են թուրքամետությունը իրանց ցույց տալ։ Այո, Շուշին շուշվա է, հայկական չի։ Դե այդտեղից կարանք ենթադրենք, որ հենց եկել են այդ ծրագիրը անել։ Այսինքն դուրը բացեք, ասկե մենք թուրքերի հետ ոնց կարանք բարեկամ լինենք։ Մի հատ էս նայեք, էլի թուրքերի հետ մենք ոնց կարանք բարեկամ լինենք։ Մեզ կոտորել են, հələ հենց այս պատերազմն էլ ցույց չտվեց, որ մենք իրանց հետ մի հատ մեր պատմությունը սաղ նայեք, հայոց պատմությունը։ Թուրքերի հետ մենք բարեկամ կարանք լինենք։ Մեզ միշտ կոտորել են, նվաստացրել են, ստորացրել են։ Մեր բարեկամը այստեղ ռուսն է։ Մենք կամ պետք է լինենք ռուսի բարեկամը, կամ Թուրքի, կամ պետք է լինենք Ռուսաստանի, տեսեք, Ռուսաստանի կազմի մեջ մենք եղել ենք, մենք նույնիսկ խորհրդային այդ կայսրության, բռնապետական այդ կայսրության մեջ մենք հանրապետություն ենք ունեցել։ Իսկ նայեք ինչ եղել Արևմտյան Հայաստանի կարգավիճակը, կան դե հայ, եթե կա ծպտյալ հայեր, կան, նույնիսկ վախում են ասեն, որ հայ են։ Մենք ոնց կարանք իրանց հետ բարեկամություն անենք։ Մենք մեր բարեկամը ռուսն է, ու մենք պետք է բարեկամություն անենք ինչքան հնարավոր է սերտ միության մեջ, մեր անկախությունը իհարկե պահելով, ինչքան հնարավոր է սերտ միության մեջ լինենք Ռուսաստանի հետ։ Ու հենց էս էլ է պատճառը, որ այս պարտությունը մենք կրեցինք, որ ռուսը մեր վրա ջղայնացավ, երես թեքեց։ Մեզ ասեց դե մի հատ գնացեք, թող ձեր քիթը քսվի ասֆալտին, որ գնահատեք ինձ, որովհետև Ռուսաստանի դեմ ինչ արշավ ինձ սկսեց, չէ։ Նիկոլը եկել է ստե ուրեմն
Մեր ժողովուրդը այն ժամանակ տեսար ասում է, sense գալսին հիացած, տեսար Նիկոլը ոնց խոսած Պուտինի հետ, ոչ ոք տենց չէր խոսում։ Բա հիմա ոնց է խոսում։ Հենց այդ ժամանակ այ ապրեք, հենց այդ ժամանակ գրել եմ, հենց այդ ժամանակ եմ գրել։ Մտեք Facebook-ս նայեք, ասեցի, դե անենց եք ասում, ոնց որ պետք է Պուտինն էլ հելներ, մի հատ բենին նստացնել, Նիկոլներ իր խասյաթի համաձայն հերոսը գներ ականջին զանգել քաղմաս։ Քացուտա գցել է հեսա շուտով կտենակ, ոնց որ Վրաստանին գցեց, ոնց որ Ուկրաինային գցեց։ Այ հեսա եթե սեն շարունակի Նիկոլը տես դուխով պահել իրան Պուտինի, եթե սա մի հատ քացուտա կգցի Ռուսաստան, ու տեսակ որ գցեց քացուտա։ Իրա չխառնվելով։ Ասես դե գնահատեք ինձ։ Իսկ հիմա արդեն այն ժամանակ Ռուսաստանի դեմ հելացները, հիմա դրանք արդեն ասում են մտնենք Ռուսաստանի կազմի մեջ։ Այ էտա Նիկոլի նման մարդուն մինչև մի հատ քացուտ տակ չես գցում, ինքը չի հասկանում, որը որից հետո պիտի գցես քացուտ տակ, որ ինքը հասկանա։ Այ հիմա ոչ թե մենակ Պուտինի, Էրդողանով, Ալիևով ինչ կա չկա լիզում է ինքը, ինչ կա չկա։ Իսկ այն վախն է իրան բաներ պահում։ Ու դրանով մեր ժողովուրդը հպարտանում էր, այդ ժողովրդի ծապտալով ինքը ավելի էր ոգևորվում։ Հասկանում եք։ Հիմա ինքը պիտի կանգնի ասի։ Ես այն անգամ էլ ասի, Բորիս Մուրազիի մոտ մեր լավ ընկերն է, իր մոտ էլ ասեցի։ Այս պահին ինքը կարա հələ կարա հերոսանա։ Թող կանգնի հիմա այս պահին, էթա մեր հերոս նախագաների մոտ ասի կներեք։ Էդի կհարգեմ այդ քայլը։ Այդ կներեսն էլ ամեն մարդ չի կարող ասի։ Ասի կներեք սխալվել եմ, ժողովուրդ ջան, կներեք, սխալվել եմ։ Պատրաստ ես, օրինակ դուք պատրաստ եք, պարոն Մկրտչյան, ներել Նիկոլ Փաշինյանին։ Եթե այ հիմա հելնի կանգնի, ասի, Այսքանից հետո այսինքն 10 նայեք տեսեք ոնց է։ Հիմա եթե ինքը Անժելա ջան, հիմա իրոք ասում եմ։ Եթե ինքը հենց հիմա կանգնի, հենց հիմա այս փուլում, որ հələ կարա ինքը նպաստի մեր հաղթանակներին իր հրաժարականով։ Այդ իր զոմբիներին էլ կոչանեսի սխալվել ենք, հրաժարական եմ տալիս, Հայաստանից էլ չեմ եթում։ Թող արդար կներեք Անժելա ջան, թող արդար դատավարությունները, ես մնում եմ որպես շարքային քաղաքացի, որ մեր հաղթանակած նախագահները թող հետ գան, Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը, մեր գեներալները հաղթանակած կան, ես էլ որպես շարքային քաղաքացի պատրաստ եմ մեր հաղթանակները հետ բերելու։ Սխալվել եմ, ինչ անեմ։ Սաղս է սխալվել եմ։ Այ էսի եթե կասի ու կասի մնում եմ Հայաստանում, թող արդար դատավարությունները, եթե շպիոն եմ, բացահայտեք։ Եթե մաքուր մարդ է, շպիոն չի, ինչ ունի վախենալու, հիմա սխալվել է։ Ոնց է որ ամբողջ ազգն է սխալվել։ Այ եթե էսյանի ես իրան կներեմ։ Դուք ասում եք որ դավաճանական բան է եղել, չէ՞, Թուրքի ծրագիրը իրականացել, Թուրքիայից իր այդ ծրագիրը, եթե իրականացել է ծրագիրը միջև վերջ պիտի հասցրել, դուք ո՞նց եք սպասում, որ հիմա այս փուլում այս մարդը պիտի գասի այս ծրագիրը։ Այդ ծրագիրը որ պատվեր են իջեցնում, պարոն Մկրտչյան, ոչ են իջեցնում մի տարվա համար, 3 տարվա համար, 10 տարվա համար ծրագիր է, չէ՞, Հայաստանում հայ չմնա կամ Հայաստանը թուրքացնե կամ Հայաստանը, չգիտեմ, կոտորացի եւ այլն։ Հենց այդ եմ ասում, եթե ինքը ծրագիր իրականացնում, եթե ինքը ծրագիրը իրականացնում հրաժարական չի տա։ Այ հիմա հրաժարական չտալով ինքը ցույցատալի, որ ինքը ծրագիր է իրականացնում, որովհետեւ եթե սխալվել ես, հիմա արդեն այդքան խելք ունի, էլի լրիվ տուպոյ չի, իրան ընտրողների նման, իր այն զոմբիների նման բացարձակ տուպոյ չի։ Այնքան խելք ունի, որ հասկանա, որ էս բեռը իմս չէ, ես սխալվեցի։ Այսինքն էդի ինքը պետք է հասկանա, հասկացել է արդեն, եթե ինքը դավաճան։ Եթե դա գին ունի, ինքը վերցրել է իր 5 միլիարդ։ Այ այդ եմ ասում, եթե ինքը ինչ 5 միլիարդ իրան ավելի քիչ էլ տա ինքը ծախեր։ Հասկանում եք, Նիկոլ Փաշինյանը շատ ավելի քչով էր իր տեսակով, նա մի քանի հազար դամով է չեն սա խոսում են, էս էլ ասեմ, ըստ օդում կախված դուրերի եկուց չղրգես հետևիցս բաներին։ Մի քանի հազար դամով բան գրողը, հոդված գրողը շատ մի չնչին գումարել տա ինքը ծախեր այդ սաղ էլի, հասկանում եք։ 5 միլիարդ էլ չէին, դա իրանք քիչ կտային, եթե ինքը այդ մարդն է։ Իսկ հիմա հրաժարական չտալով ինքը ապացուցում է, որ ինքը այդ մարդն է։ Ապացուցում է, որ այդ մարդն է։ Եթե այդ մարդը չէ սխալվել, ես մաքուր ես, հրաժարական տուր ու կանի ասա, դատավարություն արեք պարզեք, ես շպիոն եմ թե մաքուր եմ։ Ու դատավարությունը կլինի անձամբ, ես կկանգնեմ այդ վաղ իր կողքը, որ արդար դատավարություն լինի։ Եթե պարզվի, որ շպիոն չի սխալվել, այս սաղ ազգը այդ վաղ սխալվել է։ Սաղը դեռ գնացել է իր հետևից ծափ եք դեպի ինքն էլ ոգևորվել է։ Անժելա ջան, սկի մի հատ փոքր գյուղի գյուղապետ չի եղել։ Այն անգամ էլ ասեցի։ Հասարակ զինվոր չի եղել։ Ինքը ոնց կարար ելներ գերագույն գլխավոր հրամանատար, այսինքն կարար նաև սխալվել։ Բայց այսօր որ ինքը հրաժարական չի տալիս, ինքը ցույց է տալիս, որ ինքը շպիոն է։ Բախի չես, այսինքն օր-օրի տալիս ես, արա դու չես տենում օր-օրի տալիս ես։ Գերի մի հատ գերիների հարց չես կարող լուծես։ Այդ հենց նշանակում որ դու շպիոն ես, որ դու եկել ես այդ ծրագիր անես, չես կարող հել գնա արա։ Եթե ես ազգը սիրում ես հել գնա ու կանգնի արտակ, ես այն պատերազմի ժամանակ էլ ասեցի։ Ասეთ այդ լավ տղա է վերջում որ արդեն խոսացի։ Թող հրաժարական տա որպես զինվոր գա այնտեղ։ Այդ բախ կհարգեի, կհասկանայի որ մարդը սխալվել է, ինչ ալիքի տակ հելավ եկավ, սխալվեց, ինչ անի, մարդը։ Սաղ ազգն է սխալվել, մենակ ինքը չի սխալվել, սաղ ազգին ծափատվի ինքն էլ ոգևորվել է դրանից։
Ցավալը չի տվել, բավականին գիտակից Գիտակից դե հա, էսի մենք կարծա մենք չենք տվել, ճիշտ է, եթե մենք չենք տվել, դե հիմա առաջինը թիրախում հայտնվեց Մամել Գրիգորյանը, դուք երկրապահում եք այդ առաջինը թիրախում հայտնվեց Սերժ Սարգսյանը, երբ որ մերժեցին իրան, էդի մեր հաղթանակների մերժումն էր։ Հետո Մամել Գրիգորյանը թե Քոչարյանն էր առաջ։ Դա Մամել Գրիգորյանը հետո Քոչարյան։ Այո, այդ բան պատմությունը եւ Այսինքն հաղթանակած տղեկին ինքը սաղին պախարակեց թույլատրեց ինչ է կարծում։ Անցել է ակնհայտ չի դառնում որ այս ամեն ինչը ծրագրավորված էր, հա, այսինքն այն ուժեղ հաղթանակերտողներն, այն ուժեղ կառույցները։ Եթե ինքը հիմա հրաժարական չտա, ուրեմն ինքը հենց ամենալավը ինքն է ապացուցում, որ ինքը շփոթ։ 3 ամիս անցել է, պարոն Մկրտչյան, զարմանում եմ, որ դուք դեռ ակնկալում եք, որ հնարավոր է այս անձը Փաշինյանը, հա, հրաժարական տա։